Նախնուից շնորհակալություն հայտնեմ այս քննարկման հնարավորության համար, ինչ պետք է անել։ Մենք շարունակաբար այս հարցը ոչ միայն ինքներս մեզ ենք տալիս, այլև բոլորին, հա։ Առաջին հերթին ամենակարևոր ատրիբուտներից մեկը դա պետք է շարունակել անդադ խոսել, անդադ բարձրաձայնել, բայց դրան զուգահեռ նաև բնականաբար իրականացնել գործողություններ։ Խոսվեց հասարակության ակտիվության կարևորության մասին, բայց այստեղ նաև հարց է առաջանում, իսկ ընդդիմադիր շերտը ինչ օրակարգ է ներկայացնում այդ նույն հասարակությանը, որպեսզի հասարակությունը արթնանա այս լեթարգիական քնից։ Այստեղ կարծում եմ, որ ընդդիմությունը ունի մեծ անելիք քարոզչական դաշտում, ոչ միայն քաղաքական բանտարկյալների ազատ արձակման համատեքստում, այլև ընդհանուր Հայաստանի Հանրապետությունում այս իրավիճակը վերացնելու ուղղությամբ։ Այսօր քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի հացադուլի 15-րդ օրն է և ընդդիմադիր ողջ շերտը, նորից եմ նշում, առաջնայնության կարգով պետք է սատար կանգնի Նարեկին իր պահանջի և պայքարի մեթոդաբանության համատեքստում, որովհետև նա ընտրել է պայքարի այդ ձևաչափը, հստակորեն բողոքելով իր հանդեպ տեղ ունեցող ապօրինությունների համատեքստում և պահանջելով անհապաղ ազատ արձակել իրեն։ Եվ ընդդիմությունը առհասարակ պետք է կարողանա հստակ օրակարգ ձևավորել ոչ միայն Նարեկի, այլև բոլոր քաղաքական բանտարկյալների օր առաջ ազատ արձակման և գործնական, այդ ուղղությամբ գործնական քայլերի իրականացման համատեքստում։ Սա է, որ իմ դիտարկմամբ պետք է լինի ողջ ընդդիմադիր շերտի առաջին գործը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ։